Ես որ աշկերտ զբաստացի չի հավատում որ Երևանում եմ, ասես զբաստվում նայում եմ սկորում եմ չեմ որոզի ագորոտնից կորի ամ երբ աներից չի բազիկներից չի բազիկներից չի ասա բազիկ ասում ես որտեմ ասում են Երևան ես ասում ոնց եմ Երևան մի ժամ առաջ հադրուցում էի ասում են մի սուտկան անցել է որից իշ մի ժամ առաջ դե համ իրի գնով քշերը ժամը 4-ին վիրավորվել եմ էլի որ աշկերտ զբաստել եմ 8-ը էլ ես տվացել եմ մի ժամ անցել դե գիտակցեն տամ գործել էր վիրավորվել ժամանակ Ունձի ֆիզոլիս ըսկել են նոր տարի բան։ Երևի նարկոզ են տվել նոր տարին Ստեփանակերտ։ Բժիշկին հարցրի քայլեմ, բժիշկ էդ բան իրարատեինք։ Միթավորելա, ասեմ քեզ բժիշկ չեմ միթավորել, ոտոսեն կդրե։ Բա ախպեր, բան բայց լավ կլինի, ասեմ ին ոտնեն կդրե դու ես տխրում այ ախպեր, կարևորը սաղ եմ մնացը։ Մարդիկ կան որ գալիս են ասում են մտա ախպորս ձեռը սխվում, դի ձեզում է էլի մեր ձեւի։ Ես չգիտեմ, ես ամենասկզբից ես զգացի որ ոտքի հետ մի բան են չի։ Բժկուհին, որ իջավ ներքև բարձրացնելու, ես իրան ասի բժկուհին այ աչքերիս մեջ ու ասա Գևորգի ոտքը տեղնա, ինքը այսեն ձերեսը թեքեց, ասի ամեն ինչ պարզ է, որ չասեցին, չէ, ոյ Տեր Աստված, այդ ինչ, ես ոչ մի մամայի չեմ ցանկանա, այդ վիճակում հայտնվի, որ ես հայտնվեցի, ու ես հարց եմ տալի, ծունգը տեղնա, էլ ասեցին, չէ, ես մտածեն քոքից կտրել են, Ու ես չգիտեմ, ում եմ մեղադրում, աջ ցախ, ամուսին, տղա, աստված, բարեկամ, սկսել եմ բոլորին մեղադրել, գոռալով լացում էին, որ չգիտեմ։ Ինչ արեց կռիվը, ինչ արեց պատերազմը երեխեքին, ինչ օրը գցեց, մեզ էլ հետը, ոչ մի բան նույնը չի մնաց, հավատացեք։ Տան ամեն ինչը փոխվել է, ճիշտ այն, որ փառք աս ու աստված ջան, շնորհակալ եմ ողջ Գևորգը, բայց ես ինձ չէ յուղարկե բանակ։ Հերոս տղերքը մեր, ելանված ուղի մեր, զովել չկա տղերք, կրվի ժամի։ Ողջույն ընկերներ, մենք Աբովյան քաղաքում ենք, որպեսզի նկարահանենք մեր հերոս տղերք հաղորդաշարի հերթական թողարկումը։ Շտապում ենք Սրափիան Գևորգի բնակարան, ով ծանր վիրավորում է ստացել պատերազմի օրերին կորցնելով ոտքը։ Այժմ նախնական պրոթեզավորման փուլում է Գևորգը, կփորձենք հետաքրքիր զրույց ունենալ մանրամասներ իմանալ տղայից, լսել նա պատերազմի պատմությունը եւ հասկանալ առհասարակ ինչով կարող ենք օգտակար լինել տղային։ Ինձ դուք լայքեք տեսանթը, որպեսզի մեր հերոսների մասին ավելի շատ մարդիկ իմանան։ Ինչպես նաև բաժանորդագրվեք մեր YouTube-յան ալիքին, եթե դա դեռ չեք արել։ Ինձ դուք մնացեք մեզ հետ, կարծում շատ հետաքրքիր հանդիպում ենք ունենալու Գևորգի հետ։ Բարև ձեզ։ Կարելի՞ է։ Կարելի է։ Ես արգամնում կնայեք, մենք կարող մի քիչ ցեխոտ լինենք, նորմալ է։ Հիվանդը լողանում է։ Լողանում է։ Ահա, օքեյ, մենք կսպասենք չա գա։ Ով կամ ավոր է գրվում, այդ ուրից հերոս է նա։ Իրազգի համար գրվում ամեն ամեց հույսն է նա, սիրահոչված մարն աշկերին է գրվում, արյոցի պես է գրվում, սիրահոչված մարն աշկերին է գրվում, արյոցի պես է գրվում, չի երազում ոչ անում, ոչ ոսկի ոչ գանց, Հայրենիքն է իր հոգում սրբազան դարձած, Կրիվներ է մղում նա բոցերում անշեր, Սխրանքները չի պատմում վահում է իր մեջ, Կրիվներ է մղում նա բոցերում անշեր, Սխրանքները չի պատմում Bahum eir mech la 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 Գևոր ջան, ողջունում եմ քեզ ու շնորհակալ եմ, որ համաձայնեցիր մեր հաղորդաշարի հերթական հերոսը լինել։ Գիտեմ, որ շատ-շատ եկել են, քեզ ներկայացրել են, դու էլ երևի արդեն հոգնել ես անընդհատ նույն պատմությունը պատմել, բայց մեր թարգման շրջանակներում կարծում եմ մարդիկ
Եվս մեկ զինվորի պատմություն լսելու կարիք ունեն, եթե դեմ չես, հետարքի զրույցն ունենք ես ու իրար հետ, անկեղծ անմիջական ու ոչ եթերային բնույթի, այսինքն ավելի անմիջական տարբերակով, որովհետև այս տարբերությունը թե հեռուստատեսության բլոգային կարծում դառնում է. Ես այն մարդը տարբերություն չկան, որ ընդեղից էլ են գալի հարցերից վերցնում, ոնց պետք է այլ բարերով պատմել եմ ախպեր. Շատ լավ. Գեորգ ջան, որտեղ էիր կրվում? Ադրուցում. Ադրուցում եմ եղել ախպերս. Վիրավորումը ստացել ես, այսինքն ոտքդ կորցրել ես. Նու կխոսենք, թե ինչ էտապում է հիմա կազդուրման փուլը, մինչև այդ խոսենք մինչ վիրավորումը վիրավորման պահից. Մինչ վիրավորումը դեռ շուտ եմ վիրավորվել, հոկտեմբեր 3-ին եմ վիրավորվել, մինչև վիրավորվելը, ոնց ասեմ, մենք սաղս էլ ոնց որ առյուծի կատկերած էլ ենք էլի ու մենակ մեր բոսի Սաստովին եմ տես եկրվի ընթացքում, բայց այդ չեմ էլ մտածել էլի, որ ինչ-որ մեկը կարող է վախենա և այլն և այլն զորքից էլի, իհարկե, սաղս էլ մտածել ենք, որ այդ հողերը պետք է մեր կյանքի գնով էլ պահվի, տենց էլ եղել է, մեր բոսի առաջից անել վիրավորը ես եմ էլ է, տասոք է ընկել է, հետո իմ վիրավորվելուց հետո տղեքից 4 հոգի հերթով զոհվել են իրար հետևից ու եսին կոնե այսքանից հետո, որ կարանայինք այդ հողերը, պայինք լավ կլներ էլի, նվերտովինք իրենց վերյամույց։ Ցավոտա շատ, նամանավանդ այնտեղ կրված տղաների համար, բայց կարծես թե բոլորը խոսում բաց այդ տղաներից։ Ինչևից է, Գևորգը, որտեղից էիք ուժ վերցնում այդքան, որովհետև պատանու համար մի քիչ կարծում շատ դաժան այդ տեսանը է տեսնել, ոնց է իրը մարտական ընկերը զովում և այլն և այլն, ուժ էներգիա որտեղից էիք ստանում առաջ գնալու, որովհետև դու պետք է հասնես Մարսես դա ու նաև մտածես առաջ գնալու մասին, դամ չկանգնելու մասին ու ուշադրություն դարձնես ինչակատամ, չէ՞։ Դե Փարկասը ես չեմ տեսել, որ իմ ընկերներից, իմ արտակեն ընկերներից զովում են, եթե տեսանները իմ աչքի դեմը չէին լինի, միջև իմ վիրավորվելը չի եղել դες դեպք։ Ու այդ ուժն էլ չգիտեմ, երևի հիմնականը տնեսիքի մասին ենք էլի մտածեն այդ ընթացքում, որ ամեն մեկս էլ մեր մեջ մեր սրտի խորքը մտածել ենք, որ ես հողերից թե կուզ մի սանտիմետր էլ տվին, մի սանտիմետր մեր տնեցքին են մոտիկանում էլ, հետի մտածելով կայնել ենք միջև վերջ, ինչքան որ պետք է, միջև մեզի չեն իջացրեն դից, թե սենց, թե արդեն մահացած կամ զոհված մահացանը, մահանալը մի քիչ բնորոշ չէ էլի տղեկի առասների համեմատ։ Վիրամն պահ հիշում ես։ Նա ոչ չեմ հիշում։ Դե ոնց որ հրետանին խփում էր անընդհատ, աղվեսափոսը չգիտեմ, գիտես թե չէ որն է, աղվեսափոսի մեջ եմ եղել, հետո մի ընթացք ոնց որ ընդհանրապես բան չկար, մի 10-15 րոպե երևի էլ հրետանին չէր խփում ու ոնց որ իրանք ուզում էին նահանջանային, դրա համար էին հրետանին խփում, մեր դեմի պոստերը կուտակվել են իրանք էլ, ինձ թվում էր թե պատրոններն են ապրծել, դրա համար ուզում են նահանջանեն ու էլ խփում են, որ մենք չկարողանանք այդ նահանջողներին հետևից կերակենք վրեքները։ Հետո տենց որ այդ 10-15 րոպեն տենց խախնդեր, մեկ այլի դուրս չեկանք էլի, ասենք ամեն վարկեն կարող մի բան էլի, ամեն մեկս մեր թաքստոցում ընկեղը, հետո ես այդ աղվեսափոսի մեջ դեմս 3 մետր հեռավորության թոմբ կար, այդ տանգի սնենը դխպեց այդ թոմբին, այդ մեծ կտորը կպավ ոտիս, մնացած փոքր ազգակիցն է լսվավ ես մի ոտես, ես ոտես ա, դե ես մի ոտես կդրվել ա, մի քանի հատ էլ դեմքիս մեջ կար, մի երկու հատ հանել են, մի քանի հատ էլ մնացել ա էլի։ Ինքը ոտքը տեղում կորցրեցիր։ Չէ, տեղում չեմ կորցրել, երկու ջիլի վրա մնացել ա, հետո Ստեփանակերտում նոր կդրել են։ Հիմա նախնական պրոթեզը, այսինքն չես հարմարվում։ Չէ, հարմարվում, ուղղակի տոնը չեմ դնում էլի։ Ցավաստնում, հա, ցավաստնելս հավաստնում, բայց դա տենց պետք է լինի, պետք է հաստնա գաշին, որ մազը պետք է դառնա էլի, պետք է որ վերջնականը դրվի, արդեն ընդհանրապես խնդիր չի լինի։ Այն դեպքում ինքան ուժեղակ է, որ կա, որ ինքն է մեզ ուշ տալիս, ես հա, այդ է իսկական հայ զինվորի տեսակը, հայ ուղի տեսակը, ու ես կարծում եմ, որ այդ ամեն ինչը, եթե հասել այս կարգավիճակին, այսինքն այս էտապները կարողացել ես պատվում անցնել, դա այն ամենաչնչիննա, որ կարաս նաև դա հաղթահարես, չէ՞։ Ամեն ինչ։ Իսկ վերջնական պրոթեզավորումը երբ հանելու։ Երևի մայիսի վերջ էլի կամ հունիսի վերջ, այդ ժամանակում երևի, չգիտեմ։ Բավական սպասված օրակ համար կարծում եմ։ Ամեն ինչ։
Ընկերույնես? Չէ, ախպեր։ Չէ։ Դե կարծում եմ բանը, ես միշտ ասում եմ, չէ, հիմա աղջիկները, կոնկրետ որ շփվում եմ աղջիկների հետ, իրանք ամեն ժամը որ իրանք ապագա ընկերը կամ թեսացին, ապրում լինի հենց այդ տղաներից մեկը, լայ շրջանակ ունես ընտրության կարծում, որ ամեն դեպքում, հա, մեր փակատներին սաղել կռված է, էլի ձև չկա, որ տեսնակը չլինի։ Ինչ որ ափսոսանք կա։ Հա, դե 4 մանկության ընկեր եմ գործել ախպեր։ Իմ հետ կապված ընդհանրապես ափսոսանք չունեմ։ Ափսոսանքը որն է, դե դի չեմ կարա դա այդի բնութագրեմ, չեմ կարա դա բար չեմ գտնում էլի դրան ասելու։ Այնտեղ եք որ ես սաղ մանկությունս իրանց հետ եմ ելել, հիմա չկան 4 հոգի։ Իրանց հետ կարվում էր նաև թե ուղղակի մանկության ընկերներ էին։ Մանկության ընկերներ են գել, այդ Ալբերտ Էգեր ենք սառը ու 4-ը զոհվել են էլի։ Գեորգ, առաջկա պլանը այդ որն է ակազդուրմից ամենչապես, նո, վերջնական ակազդուրմից հետո, պրոթեզավորում է, երբ որ լինի։ Առաջնին ինչ ես անելու։ Խնդացել ես։ Չէ, դե հելը որ սովորում եմ, նես չի պրոթեզավորում, ոնց սպասում եմ։ Որտե՞ղ սովորում։ Մի անատական պարապում եմ, անգլերեն ու ծրագրավորման դասընթացները։ Դե հետո սեպտեմբերից դասի եմ, էլի առաջի կուրս։ Ընդունված է, պոլիտեխնիկան ես արել։ Այսինքն պոլիտեխնիկա ես արել։ Այգեորգ, այդ օրերին ընտանիքի իրավիճակը շատ ավելի բարդ էր կարծում։ Դե դա ես չեմ կարող ասում։ Դե հա։ Ամեն դեպքում այստեղ շատ մի հատ մեծ միասնականություն է շատ, շատ-շատ միասնականություն էր ու հա, ես երբեք հայերին այդպես միասնական չեմ տեսել, ես Թուրք Հայաստան այդ պահին, հա։ Ճիշտ է, դրանից հետո ինչ փոխվեց մի անգամից, բայց այդ պահին իրական կար այդ ամեն ինչը։ Զգում եք ամորթիկուն կասվածը։ Անտախ ես իմ ինչ որ ասեմ, ինչ որ տենց աշուշենի ա եղել, որ մտածենք մեր թիկունքը տենց շատ ունի, դե հա բնականաբար ասենք մեծ ընողներից բացել, թե կուզեն ամենահեռու հարևաննել, որ ուղղակի բարելուսա, որ հաստատ կմտածի էլ այդ բանը, դե ինչա կատարվում, բայց դե որ ասեմ զգացել ենք, որ տենց մեր թիկունքը շատ ուժեղ է, ես կոնկրետին որը եմ ասում, դա զգոն չեմ զգացել։ Իսկ ընողների հետ ինչքան ժամանակ եք երկաղում կապ հաստատել։ Ամեն օր էլ կարացել։ Ամեն օր։ Հա։ Վիրավորման մասին ոնց իմացան ծնողները։ Նա ոնց որ վիրավորվել եմ, այդ մեր հետ կամավորներ էլ կային, այդ նույն օրը ինձնից մի քանի ժամ առաջ երևի մեր ոստի կամավորներից երևի ամենատարիքով մարդը էլի վիրավորվել էր ձեռից։ Ինձ որ տարան Ֆիզուլի, ինքը էլի ընդեղ ա եղել ու ես իր հեռախոսով իմ 1-1 տուն զանգում, տնեսիկ այդ մարդուն զանգել են, ինքը ասել էլի, որ ես վիրավորում։ Բայց դա չի ասել ինչ վիրավորում։ Հանդիպում եղավ հիվանդանոցում։ Հա։ Դե հիվանդանոցում եկան, ես որ աչքերս բացեցի, չի հավատում, որ Երևանում եմ, ասես բացվում, նայում եմ սկորում մեջ եմ, որոզի ագորոտնի սկորի ամեր բաներից չի, բազիկներից չի, ուազիկներից չի, ասա բազիկ։ Ասում ես որ դեմ, ասում են Երևան ես, ասում ոնց եմ Երևան, մի ժամ առաջ հադրությում էի, ասում են մի սուտկա անցել ա վրիզ, իշ մի ժամ առաջ, դե համ իրիգոնով կշերը ժամը 4-ին վիրավորվել եմ, էլի որ աշկերս բացել եմ, մութ էլ է, ինձ թվացել է մի ժամ անցել։ Դե գիտակցին տեմ բորսել էր վիրավորվել ժամանակ։ Ոնց իս Ֆիզուլիս ըրսկել են նոր տարի բան, երևի նարկոզ են տվել նոր տարել են Ստեփանակերտ։ Այսինքն արթնացել ես ու տեսել ես, որ արդեն հեռացել են ոդկը։ Չէ, միանգամից չեմ տեսել։ Տարալին պալատ, բժշկի հետ խոսում էի, բժշկին հարցրի կքայլեմ, բժշկի հետ պային իրարատեինք, միթավորել է, ասեմ խիղս բժշկին միթավորել եմ, ոտ ասենք կդրե, բհա աղպեր, բան բես լավ կլին, ասեմ իմ ոտնենք կդրե դու ես տխրում էի աղպեր, կարավորը սաղ եմ բնացը։ Ես այսենց գիտես ինչ կա, շատ կարևոր է այս մարդնակությունը, որ ես տնում քո մեջ, ու այդ շատ, չգիտեմ, ապրես որքան ուժեղ ես ու իրականում ձեր սերունդը ինձ ապշեցնում է մեծամասնությունը, լավ առումով ապշեցնում, որովհետև հա, մի բանը իրանք են չէ՞ մեզ ուշ տալիս, այդքան բանը տեսնելով, ապրելով, մի բանը իրանք են մեզ ուշ տալիս, հենց հիմա այստեղ հավաքված բոլոր մարդկանց ուժ ես տալիս։ Ես ապշել էի, որ ինքն էլ իմ վիճակը պատահական էր, խոր էր, ես չգիտեմ, դից քանի հարգանի ամբողջ հիվանդանոց ինձ այն էր, լացի ուժեղ կորոցս։ Մենք դեռ կհասնենք ձեզ հետ շփվել, ամենամանրամասներ խոսել, եթե դեմ չեք։ Չեմ չեմ։ Գևորգ, այս էտապում ուշադրությունը ինչպիսին է մարդկանց։ Անծանոթներ գալիս են, տեսակցում են քեզ, նոր ընկերներ ձեռք բերել ես։
Չէ, նոր ընկերներ ձեռք չեմ բերել, բայց հա, ոչ, ոչ ձեռք չեմ բերել, բայց ինձնից տարիքով մեծ հիմնական, հա, իմ ընկերները, որոնք որ արդեն ծառայությունը բրծել էին կամ ծառայության մեջ էին հետ ընկել, դա իրանք բնականաբար կան, ու հիմնականը տարիքով մեծ տղեկերի դեմ սկսա ընկերություն անելու, այդի ավելա հաճելի է, էլի որ ու լիքը մարդիկ էլ կան, որ փողոցով քայլում եմ, ուղղակի չգիտեմ էլ որ, նո հասնք հաշատ են նկարացու ուստեվը, բան մարդիկ կան, որ գալիս են, ասում են մտա ախորոս ձեռը սխվում, դի ձեզում է, էլի մեր ձեւի Ուշադրության պակաս չկա։ Չէ, ուշադրության պակաս չկա։ Այդ նվազագույնն է, որ իրական չես պարտավոր ենք անել իրականում, հա։ Գևոր ջան, մեր հաղորդումը նայում են շատ բարեսիրտ մարդիկ, շատ-շատ բարեսիրտ մարդիկ, ովքեր ես օրերով, գիշերներով բավական մեծ ժամանակ տրամադրում զուտ այդ մարդկանց հեռախոսազանգային պատասխանելու համար, որտեվ մենք արդեն բավականին շատ զինվորներ ներկայացել ենք ու յուրաքանչյուրի անհատական ճակատագիր, ինչ հեղա, ոնց հեղա, պրոթեզավորում, ինչ փուլում է, հա, զանգում են, հարցնում են, մտահոգված են ու իրական շնորհակալ եմ բոլոր հատկապես Սփյուռքում բնակվող մեր սրտացավ հայ մենգիսներին այդ ուշադրության ու սրտացավության համար եւ հենց այդ նույն մարդկանց շնորհիվ, Գևոր ջան, մեր հաղորդման շրջանակներում փոքրիկ բյուջե ենք ստացել, ուղղակի մեր ուշադրությունը, շնորհակալությունը հայտնելու տարբերակ ենք ստացել եւ այդ բյուջեն փորձում ենք մասնատենք ու ամեն զինվորի տուն այցելելիս դրամական նվերներ փոխանցել, դա խնդրում որպես նվեր դիտարկիր, որպես շնորհակալական խոս դիտարկիր եւ կարծում եմ, հուսով եմ, որ ինչ-որ չափով այն քեզ օգտակար կլինի, կամ ինչ-որ չափով այս ընթացքում գնալ գալ, հա, մի խոսքով կամ բոլորիս անես քեզ մի հատ լավ նվեր կառնես ու մեզ կհիշես։ Անպայման ախբերես։ Իսկ ես գալու եմ, ուզես չուզես, ես միշտ ասում եմ զինվորներին, գալու եմ ընկերանալու ենք, հա, որպեսզի հետոն էլ չստամ մարդկանց, որովհետև մարդիկ իրական հետաքրքրված են հետոն ինչա լինում զինվորների հետ։ Դեմ չէ, չէ՞, բարբարաբար այցել եմ քեզ։ Չէ, համեցի ախբերես։ Դեռ ուժը ծանոթներն գիտես։ Կարենք ու կտած աշխատանքի համար։ Ոպես ախբեր, չէ։ Ոնց որ խոսեցին Գևորգը այդ օրերին ահավոր վատվիճակում էր հայտնվել զինվորի ընտանիքը ու մարդկանց միշտ հետաքրքիր է, թե նրանց այդ դա էլ հերոսության մի հատ ուրիշ տարբերակ է, իրականում այնտեղ առաջնագծում ունենալ որդի ու պատով կարողանալ հաղթահարել այդ ամեն ինչը։ Եթե դեմ չես, մայրիկ միանա մեր զրույցին, հասկանանք նա ինչ այդ գերբնական ուժ վերցրեց ու որտեղից ու ոնց կարողացավ հաղթահարել այդ օրերը։ Ես դեմ չեմ ասում։ Դու խոսել եք այդ թեմայով իր հետ։ Հա։ Հա։ Միանակ մեզ։ Տիկին Աշխան, նախ շնորհակալ եմ, այ այսենց արի քաջ զինվոր, հա, որդի դասերակելու համար ես Յանովը պարտանում եմ, չգիտեմ, նայում եմ այսենց էներգիայով լցվում եմ Յանով ու այս ընդ իրականում ես զարմացնում ամեն օր, ամեն ժամ։ Մենք լիքը բան ունենք իրանցից սովորելու, թե քաջություն, թե արիություն, շատ-շատ բաներ ունենք սովորելու եւ այդ օրերին լսելով ամեն օր ահասարսուր նորություններ, ինչ որ դաժան պատմություններ ու առաջնագծում ունենալ որդի, չնայած ասած որ ամեն օր կարող ենք կապ հաստատել, բայց անկախ ամենից ծնորնի հետ խոսելիս ասում եմ, որ մի հատ ուրիշ վախեր արտանանում հենց հանգից ամչապես հետո։ Մի անգամ չենք խոսացել, արդեն վիրավորեր ինքը։ Մի օր չկարացինք կապ հաստատենք, ինքը արդեն վիրավոր էր ու պատկերացրեք, արդեն զանգել էինք նախարարություն, մանենք գալի ուրա։ Այդ մի օրը որ չէր զանգել արդեն, հա։ Որովհետև այդ մարդն ասեց վիրավորա, ես ժամը գիշերվա 4-ին զանգեցի այդ կամավոր մարդուն։ Այդ ժամին է վիրավորվել ու։ Հենց այդ ժամին էս վիրավորվեց, հետաքրքիր էր, բայց ես ամբողջ գիշեր դե չէ, դե ոչ քուն կա, ոչ ուտել, ոչ խմել, մի խայտառակ օր էր, որ ամեն մարդ մի անկյունում, որ ոչ մեկ այդ չեր խոսում տանը, մենք մի հատ է տղա ունենք 16 տարեկան։ Մի խոսքով են, որ ոնց ասեմ, որ կոպիչ մեռած էինք, թաղած չէինք այդ վիճակներ մոտներս։ Ես չեմ, հա, չգիտեմ ինչը զգացի, ժամը 4-ին էր, հենց հանի հեռախոսը, զանգի ասի, ես պիտի զանգեմ այդ մարդուն, ասեց, հեսա կգնամ, ասի ինչ կլնի, Գևորգին կտակ խոսեմ, բա հա, հեսա հասնեմ մոտը, ես մի փոքր հեռու եմ, հեսա հասնեմ, մի խոսքով կտամ։ Վայ, սպասում, սպանախ ինքը պետք է զանգեր Իրիկվա 7-ին, գիշերվա ժամը 4-ն եղավ, չէր զանգում, զանգեցի, բա ես էլ եմ վիրավոր, Գևորգն էլ, ասի ինչն է վիրավոր, բա ոտքը, ես մի անգամից չգիտեմ ինձ ով ասեց, ես ոնց զգացի, ես մի բան ասեմ, ես իրան հարց տվի, ասի կներեք էլին, ոտքը տեղնա Գևորգի, հա, տեղնա, աղջիկ ջան, տեղնա, ու ինքը սկսեց սուտ երդումներ տալ,
Ասեմ ինձ ճիշտն ասեք, ոդկը Գևորգի տեղնա, հա տեղնա։ Սկսեցի երեխեքի արև երթվել, իրա երեխեքի արև երթում տվեց։ Բայց այն վիճակն է եղել, որ ինքը հետո որ հիվանդանոցում Գևորգ խոսաց այդ մարդու հետ, ասում է, ինձ ես լսեցի էլի կողքից, ասում է, Գևորգ ջան, մամային ասես կներես, որ ես իրան խափել եմ։ Ես չէի կարա այդ րոպեին ասեի, որ սենց վիճակ է մոտը։ Ինձ բավական էս պատասխան դու քայլը, որովհետև կապն ես այդ մարդու հետ։ Չէ, ինձ չեն խոսում, բայց համար էլ գորել է, էլի թե չի անվանում, շուրջը զանգի դեմ նաև ոնց է։ Դաժան օրեր էին շատ ահավոր։ Հանդիպումը եղավ Միքայելյանի հիվանդանոցում էինք։ Ես ինքս ես չգիտեմ, ես ամենասկզբից ես զգացի, որ ոդքի հետ մի բան են չի։ Բժկուհին, որ իջավ ներքև բարձրացնելու, ես իրան ասի բժկուհին այ աչքերիս մեջ ու ասա Գևորգի ոդքը տեղնա։ Ինք այսին ձերեսը թեքեց, ասի ամեն ինչ պարզ է։ Ոչ ասեցին, չէ, ոյ Տեր Աստված, այդ ինչ, ես ոչ մի մամայի չեմ ցանկանա այդ վիճակում հայտնվի, որը որ ես հայտնվեցի։ Ու ես հարց եմ տալի, ծունգը տեղնա, էլ ասեցին, չէ, ես մտածեմ քոքից կտրել են։ Ու ես չգիտեմ, ում եմ մեղադրում, աջ ցախ, ամուսին, տղա, աստված, բարեկամ, սկսել եմ բոլորին մեղադրել, գորալով լացում եմ, որ չգիտեմ։ Մտել եմ պալատ, Գևորգը ժպիտով դեմքիս է նայում, ես 10 ամիս չէի տեսել Գևորգին, որ կարոտից խեղդվում էի։ Մրոտ, երեսը, սև, ձեռքերը կեղտոտ, հիս, մուր, ես ինչի հոտ ա գալի, այն զենքի անընդհատ հող։ Ասեմ իրանց են շփշփելով, արդեն չեմ հավատում, որ ես իրանց ասեմ, Գև, դու ես, բալես ես, դու ես, ինձ ասեմ, հա, մամ, ես եմ, հանգստացի, մամա։ Ասեմ, իրոք, դու ես, ինձ սկսել եմ ամբողջ ժամը շփել, էլի, որ տենամոյից չեն խափում, տենամ մարմնի մյուս մասերը տեղնա, թե չէ։ Ու ես իրան, որ այդպես տեսա, այդքան ուժեղ, ես ապշրել էի, ասեմ, Գևորգ, ես ինչքան ուժեղ ա, գիտեի, որ հզոր էր, բայց այդ կարգի, ինչ արեց կռիվը, ինչ արեց պատերազմը երեխեքին, ինչ օրը գցեց, մեզ էլ հետը, ոչ մի բան նույնը չի մնաց, հավատացեք։ Տան ամեն ինչը փոխվել է, ճիշտ այն, որ փառք աս ու Աստված ջան, շնորհակալ եմ ողջ ա Գևորգը, բայց ես ինձ չի ուղարկե բանակ։ Դժվար է, բայց էս է։ Ամեն դեպքում ես միշտ դա որպես ոչ թե ինչ-որ սփոփան կամախի թալ կընդունեք, ցավոք սրտի կան ընտանիքներ, որոնք նույնիսկ չունեն հնարություն իրենց երեխային մի քանի վերքենով տեսնելու։ Կան, ճիշտ։ Դա էլ անասանելի ավելի վատ ցավ է, և կարծում եմ, որ Գևորգին ման ուժեղ տեսակին դա չի կարող ինչ-որ բան խանգարի կյանքում։ Իհարկե ընտրանիքի համար դա ստրես է, բավական մեծ ստրես է, բայց ինքը այնքան ուժեղ է, որ ես համոզված եմ, որ ինքը կարա շատ շատ լավ պատվով լիքը, որ իրենց ոտքերն է, լիքը մարդուց ավել է մեծ բարձունքները ինքը գրավելու, հենց իրա դուխի, իրա կամեցողության հաշվին, հա, ու իրա կայացած լինելու որպես հայ տղամարդ։ Ես հենց հիմա իմ կողքին տեսնում եմ կայացած հայ տղամարդու, ով շատ ծանրակշիռ հարցերի պատասխաններ է տալիս, ով շատ ծանրակշիռ է խոսում, ոչ մի ավելորդ բառ, ոչ մի ավելորդ ստորագետ։ Հա, ու չի կարող ուղղակի ինքը լինի շարքային քաղաքացի, ես դա համոզված եմ, ու ոչինչ հենց այնպես չի լինում երբեք։ Միգուցե սա տարբերակեր նրան բացահայտելու, նրա մասին, որ մարդիկ իմանան, խոսեն, հա, և ուզում եմ, որ Գևորգ ջան, մեր մյուս հանդիպման ժամանակ լինես առանց ճանապարհի։ Շատ լավ կլինի։ Եվ արդեն ադապտացված այդ վիճակին ու բնականոն կյանքին անցած, որովհետև ես կարծում եմ անկախ ամենից, իհարկե շատ մեծ ստրես էր, բայց անթատ ապրել է ստրեսում ու առաջ չանայել, ես կարծում եմ, որ դու հիմա ես արդեն առաջ նայում։ Ընդունելով այնա ինչը, որ կա այդ դաժանությունը, ընկերների կորուստը, հա, բայց դու հիմա պետք ապրես նաև նրանց փոխարեն։ Ու մենք էլ իրավունք չունենք սխալ ապրելու, ոչ մեկս, մենք պետք է արժանապատիվ ապրենք, որովհետև այո, դեռ նրանք զովեցին, որ մենք արժանապատիվ ապրենք, մենք ապրենք, այո։ Ես ձեզ շնորհակալություն եմ հայտնում մեր ժամանակ տրամադրելու համար առհասարակ, և մենք էլ ձեզ ենք շնորհակալ, որ մեզ ուղղակի չեն կաչեք անտեսում։ Նեղություն եմ խնդրում, եթե դժվար թեմաներից ստիպված եղաք հիշել, ձեզ համար դա բավական ստրեսային է, բայց մարդկանց
պետք է իրականում բացահայտումներ անել զինվորների հետ կապված եւ ամենաստրեսայինը ես եմ տանում տանը։ Ես եմ շատ դժվար տանում, ուղղակի այդպես որ կաստիլներով տեսնում եմ, որ կանգնած տեղս մահանամ, անկեղծ եմ ասում։ Իրամուտ չէ ուզում ասեի, բայց դա փոքր ախպես վրա սպայքը դալում ասում եմ, լիքը Դու այնքան ուժարած, որ դա չի կարկես անգարը, ես ես կանո կասեմ ու ես թեման կարծում արժի փակել, որովհետև ամեն մեկին խնդիրները տրվում է իր ուժեղության չափով, դա միշտ այդպես է, ուրեմն դու այնքան ուժեղած, որ դու կարաս ես ետապում դա պատվում հաղթահարել, պարկացու 21-րդ դարում տեխնոլոգիաները են կարգեն զարգացած, որ երբեմն պրոթեզավորված ոտքերը ավելի հստակ են աշխատում, քան հենց Հա, այդպես մեզ ասեցին, որ շատ լավ կքայլի, ամեն ինչ տեղը կընգնի։ Եթե չոր խնդիրներ էլ կառաջանա, մենք մեր ամբողջ թիմը, մենք մեր ամբողջ բարի մարդկանցը կողքի տանք, որ միշտ իմացի, որ պարտական ենք ինչ էլ որ անենք ու եթե ինչ-որ հարց կլինի, որ կարող ենք ընթացքում, հա, ինչ-որ խնդիր առաջանա կամ ինչ-որ մի վիճակում, ինչ-որ բանի կարիք ունես առհասարակ, ո՞ր ժամին էլ լինի, խնդրում եմ ինձ հետ կապ հաստատիր։ Շնորհակալ եմ շատ եւ աստված օրհնի քեզ եւ քո ապագան եւ լուսավոր օրեր ունենաս կյանքում այնքան, որ ես հենց մը պատիվ ունեմ քեզ հետ նստելու նույն մարճակ, ինչ ասա, բազմացին եւ քեզ մեջ ասեմ մարդկանց, շնորհակալ եմ քեզ շատ։ Համբերություն ձեզ եւ ես մեկ անգամ շնորհակալություն ընդունելության համար։ Խնդրեմ, ինքը ձեզ ենք շնորհակալ։ Հարգելի հետևորդներ, դուք Արգան բլոգի YouTube-յան ալիքում եք, դիտում եք մեր երստեղեկ հաղորդաշարը։ Մենք Աբովյանում ենք Սրապյան Գևորգի բնակարանում, Գևորգ պատերազմի օրերին կորսել է ոտքը, բայց այնքան մարտական, այնքան խիսախ, այնքան արի տղայա, որ բոլորիս այսպես ամրապնդեց ավելի։ Ես իմ օգնություն լեվ կորսեցի, գիտես չէ, առավոտից նկարաններ եմ, հա, բայց այսպես մարտական ինչ-որ գնալու եմ, ես աշտապում հաջորդ նկարահանմանը։ Լայքեք տեսան, թե որպեսի մեր հերոսների մասին ավելի շատ մարդիկ իմանան և բաժան էլեկտրոնային հասցեին, որ դարձյալ երևում է ձեր էկրաններին։ Իսկ մեզ բոլորիս խաղաղություն եմ մաղթում և խաղաղ ապագա, լավ հայրենիք, խաղաղ ապագա, ամուր հայրենիք, հա, կհանդիպենք հաջորդ հարմարավետի դեպքում բացահայտելու մեր հերթական հերոսին։ Ես ես ոսկորից վրա ես հենց աղբեր։ Մի սանցի մետրը մեկ, սենց ողմաշարի նման ասկուպի կաշարված իրար կողույից, դետ ճել է լսակը դրած ոպշի, ստեից ներքև, միջև կողջը չեմ ազգում ընդհանապես, նու առաջ ավելի վերև էր, աղագին տոտիրը վասրն է բուրությունով, կարացին դիվերը կանգնեն, իմ են տենց լիկա ասկոգի կա, այդ իպը դիմասակալի, մի քանի տգա կարողա հանեմ, ու երևի մարդի վարջ երևի օպերացիա կանեմ, որ այդ մասերը զգամ էլի։ Այսինքն տեղերքով չես զգում ընդհանապես։ Չաբուջը փոփոխեն չեմ ասում։ Բայց դա թիմ ասես գում ես։ Այո, չէ, լավ է, լավ է, ոտոս ընդհանրապես քնթի չունի աշխատում։ Լույս աշխատի։ Լույս աշխատի։ Հերոս տղեր կմեջ, ելանված ուխի մեջ, սովել չկա տղեք, կրվի ժամին։